գիթարի ուսուցիչ եմ, նաև հեղինակ, կատարող եւ գիթարագործ վարպետ։ Ուսուցիչ չեմ ունեցել գիթարագործության հետ կապված, գրքեր էի ես բերում արտասահմանից, թարգմանում, որ իր ամենեն նյուանսները հասկանայի։ Պատրաստում եմ դասական ֆլամենկո ոճի գիթարներ մեր հայկական փայտերից։ Արդյունքը ցույց է տվել, որ իմ ստեղծած գիթարները նվագել են։ Գիթարագործությունը ինձ շատ է օգնել նաև աշակերտներին ուսուցանելու մեջ։ Արդեն 4-րդ տարին է, որ ես ստեղծել եմ Մաեստրո ստուդիան Եղեգնաձոր քաղաքում երեխեքի հետ աշխատելու համար։ Այսօր ունեմ արդեն 80-ից ավել աշակերտներ։ Ոչ միայն սովորում ենք ստուդիայում գիթար նվագել, այլ նաև երգերի կատարողականի ու ստեղծագործական աշխատանքներ ենք շատ տանում։ Արդյունքն այն է, որ 10-ից ավել աշակերտներ ունեմ, որ իրանք արդեն երգեր են գրում, իրանք սեփական խոսքերը, երաժշտությունը։ Մասնակցում տարբեր փառատոնների, միջազգային, հանրապետական, նաև հաղթանակներ շատ մենք ունենք։ Փորձում եմ երեխեքին ավելի շատ կոմպլեքսներից ազատել ու սովորական ուսուցողական մեթոդներով ես չեմ պարապում երեխեքին։ Այստեղ ավելի ընկերական, ազատ մթնոլորտ է ստեղծված։ Երեխան գալիս է այստեղ ոնց որ հաճելի ժամանց անցկացնի, դրա հետ զուգահեռ նաև գիթար նվագել է սովորում ու ապրում է երաժշտությամբ։ Ցանկացած վարպետի գործիք ունի հոգի։ Գիթարագործությունը ինձ համար ուղղակի արհեստ կամ արվեստ չի։ Ոնց որ կյանքի լեզուն լինի։ Ու քանի դեռ ես ունեմ իմ աչքերի լույսը ու ձեռքերիս ուժը, ես շարունակելու եմ այդ լեզվով խոսել։ Մեր հայկական փայտը շատ գեղեցիկ հնչողություն ունի ծիրանենին, ընկուզենին։ Ու իմ նպատակն է հայկական գիթարով աշխարհին արդեն մատուցենք նաև մեր ձեռագիրը։